Այսօր հանրակրթական դպրոցները, այսինքն ընդհանուր պետական դպրոցները, այսպես ասած, որակը գնալով ընկնում է եւ աճում է մասնավոր դպրոցներինը։ Սա պետք է մենք վերացնենք, պետք է հանրակրթական դպրոցում կրթության որակը համապատասխանի մասնավոր դպրոցում կրթության որակին։ Այո, կարող են մասնավոր դպրոցներ, այդտեղ չի քննարկվում, բայց չի կարող որակը հանրակրթական դպրոցում ավելի ցածր լինել, չի կարող մարդը այնպիսի վիճակ լինել, մեր երկու մարդը գումար չունենա, երեխան չկարողանա նորմալ կրթություն ստանալ։ Հələ մեր երեխեքը ինչ ավագ դպրոց են գնում։ Ավագ դպրոցը տեղ է, որտեղ սովորեցնում են չսովորել։ Մեր երեխեքը նորմալ զբաղմունք չունեն, հելնում են ստիպված աշխատում են, ստիպված ուրիշ գործերով են զբաղվում, եւ այդ ծնողները ինչ են անում, ամեն անգամ ստիպված երեխեքին տալիս են ուրիշ տեղ պարապելու, որ կարողանա երեխան ընդունվի, դուրս չմնա, էդ էլ նամուս թասիբի բան ա, ծնողը հելնում գնում վարկ ա վերցնում, պարտք ա վերցնում, աշխատանքի ամբողջ գումարը ուղղում ա դրան։ Դա էլ մենք պետք է, գիտեք ոնց պիտի լինի, ժողովուրդ ջան, դպրոցից բուհ, այսինքն համալսարան նախապատրաստությունը պետք է պետությունը այնպես մենք կազմակերպենք, որ ծնողի հույսին եւ ծնողը պարտադրված չլինի մտածի, գիտեք ինչ կա, եթե ես գումար չհայթայթեցի, իմ երեխան այս տարի չպարապեց, չի ընդունվելու եւ վերջ։ Ոչ, այնպես պետք է լինի, որ երեխան էլ իմանա, որ գիտես ինչ կա, եթե իմ ծնողը գումար չունեցավ, ես կրթություն չեմ ստանալու։ Ոչ, ինքը սկզբից պետք է նախապատրաստենք դեպի համալսարան։ Մենք տեսեք, ստեղ ինչ ենք անում։ Նախ մեր ծնողներին ազատում ենք այդ բեռից, որ տեսեք ինչ կա, անպայման այս տարի երեխեն չպարապես, չընդունվեց, վերջ էլ չի կարողանալու, եւս մի տարի պետք է սպասի, չէ։ Երեխեն գիտի, որ ինքը իր վրա է հույսը դնում։ Այո, ծնողը փառք Աստծու կա, մեջքին կանգնած է, բայց իր վրա է հույսը դնում։ Ուզում եմ նենց անենք, որ մեր երեխեքը ամեն մեկը Հայաստանում ունենա այդ հնարավորությունը եւ կրթությունը չդառնա ուրիշ երկիր տեղափոխվելու առիթ, պատճառ, չէ՞։ Այսօր նայում են կրթությունը, ասում է գնանք ինչ որ միտեղ սովորենք, այնտեղ էլ եթե կարողանա մնա երեխեն։ Լավ, ասենք ամեն մի ընտանիք ինքն է որոշում իր ճակատագիրը, բայց ժողովուրդ ջան, մենք Հայաստանում պետք է դա անենք։ Հələ եկեք Գյումրու հնարավորությունները նայենք։ Համալսարանական ինչ հզոր, ընտիր միջավայր մենք ունենք։ Օրինակ արտասահմանից ես դες կոնկրետ ասում եմ ու խոստանում եմ ճակատս բաց։ Ամենաբարձր համալսարաններից մեր կապերով մեր թիմում շատ կան, որ ավարտել են ամենաբարձրակարգ համալսարանները։ Գյումրի բերենք ամենախոշոր համալսարանների մասնաճյուղերը դասախոսներով։